Հովանես 16:33 ասում է. Այս բաները խոսեցի ձեզ հետ, որ ինձանում խաղաղություն ունենաք։ Որտեղ? Չի ասում աշխարհում, չի ասում հարևանի, չգիտեմ, հարուստ բարեկամիդ մոտ, ասում է, այլ ինձանում, որ խաղաղություն ունենաք։ Ու շարունակում ասում է, աշխարհում նեղություններ ունենաք։ Եթե մենք դառել ենք անգամ հոգևոր, դառել ենք աստծուն, ընդունել ենք մեզ Տեր եւ Փրկիչ, դա չի նշանակում, որ նեղությունները չեն գալու, դա չի նշանակում, որ չգիտեմ, փորձությունները չեն գալու։ Ասում աշխարհում կունենաք նեղություններ, բայց քաջացեք, ես հաղթել եմ աշխարհին։ Հալելույա։ Այսօր մենք հաղթանակ ունենք։ Մեր Աստվածը հաղթել է ամեն դժվարությունը։ Մեր Աստվածը հաղթել է այս աշխարհին։ Այո, կգան փորձություններ, այո, կգան դժվարություններ, տարբեր իրավիճակներով կփորձեն մեզի վախեցնել, կփորձեն մեր խաղաղությունը կորցնել, բայց Աստված ասում է՝ քաջացի, թող քո սիրտը չթուլանա, թող քո սիրտը չխռովի, ասում է՝ քաջացի, որովհետև ես հաղթել եմ այս աշխարհին։ Եվ Հովանեսը, նույն Հովանես 14:27-րդ խոսքում ասում է, խաղաղություն եմ թողում ձեզ։ Աստված մեզ խաղաղություն է թողել, ասում է, խաղաղություն եմ թողում ձեզ։ Իմ խաղաղությունն եմ տալիս։ Խաղաղություն, որը անսասան է։ Խաղաղություն, որը, որ գիտեք, չի վերջանում։ Ասում է, խաղաղություն եմ թողում ձեզ, ոչ իմ խաղաղություն եմ տալիս, ոչ թե ինչպես աշխարհն է տալիս։ Գիտեք, աշխարհի տված խաղաղությունը թվացյալ, աշխարհի տված խաղաղությունը ժամանակավոր է։ Ուկրաինայում հանգիստ խաղաղ թվացյալ խաղաղ ապրում էին, բայց մի ժամվա մեջ, մի օրվա մեջ, մենք չգիտենք հիմա խաղաղ հանգիստ թվացյալ, հա, ապրում ենք, եւ նորմալ է, բայց մենք չգիտենք ինչ կլինի։ Այս աշխարհը մեզ խաղաղություն չի կարատա, այս աշխարհից մենք խաղաղություն չպետք է սպասենք։ Ասում եմ, ես իմ խաղաղությունն եմ թողնում ձեզ, ոչ թե այս աշխարհը, որ տալիս է։ Եվ ասում եմ, որ ձեր սիրտը թող չվախենա, թող ձեր սիրտը չխռովի։